Ստեփանակերտը սառած է ու հույսով լցված։ Արայիկ Հարությունյանի հրաժարականի որոշումը պատգամավոր Մետաքսե Հակոբյանն անվանում է երկար սպասված, բայց անսպասելի որոշում։ Մարդիկ, չնայած որ արդեն վերջին ժամանակներում չէին էլ թաքցնում, հա, պահանջը, բացահայտ, բարձրաձայն, մարդիկ փողոցներում, խանութներում, ամենտեղ խոսում էին նախագահի հրաժարականի մասին, միևնույն է, հիմա այսպես քար լռություն է Ստեփանակերտում, ամենայն դեպս մարդիկ սառած են, որովհետև արդեն պատկերացնում են, որ պատրաստվում են նոր իրադարձություններ։ Անձամբ ինքը շուրջ 3 տարի անգործունակ լինելու համար է մեղադրել Արայիկ Հարությունյանին, իսկ հիմա գիտակցում է, թե որքան պատասխանատու որոշումներ պետք է կայացնի խորհրդարանը նրա հրաժարականից հետո։ Բացարձակ նպատակ չունեմ վիրավորելու Արայիկ Հարությունյանին իրականում, բայց թեթևություն զգացի եւ այսպես կարծես կարողացա լիաթոք շնչել այդ պահին։ Ես Արցախի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանս Հակոբյանի կարծիքով Արայիկ Հարությունյանը վերջապես Արցախին է վերադարձրել եղած ներուժը ճիշտ օգտագործելու շանսը։ Աստված պահապան Արցախին եւ ուժ ու կորով մեր ժողովրդին։ Արցախի նախագահի հրաժարականի լուրերը Telegram-ում հայտնվելուց հետո հաշված ժամերի ընթացքում հաստատվեցին։ Կառավարման 3-րդ տարում առայժմ գործող նախագահը որոշել է ազատել տեղը, ներողություն խնդրելով պատերազմում պարտության համար ու վստահեցնելով, որ ուժերի ներածից ավելին է արել պատերազմի ընթացքում ու դրանից հետո։ Ես մի քանի անգամ հայտարարել եմ, հիմա հրապարակայնորեն կրկին ներողություն եմ հայցում հայ ժողովրդից մեղավորության իմ բաժնի համար, բայց եւ նորից հավաստիացնում եմ, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում ես ձեռնարկել եմ բոլոր քայլերը իմ ուժերի ու փաստացի լիազորությունների սահմաններում, գուցե եւ ավելին։ Հարությունյանը պնդում է, որ 2 օր առաջ է կայացրել պաշտոնը թողնելու որոշումը, չնայած դեռ 10 օր առաջ էր նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը վստահեցրել։ Հարությունյանը 8 հոգու առաջ խոստացել է հրաժարական տալ ու դրժել է խոստումը։ Ինչ է լինի, Արցախի նախագահը հեռանում է այն համոզմունքով, թե պատերազմից հետո ամենակարդ ժամկետում իրեն հաջողվել է ոչ միայն ուղղել երկրի կորացած մեջքը, այլև կյանքը կրկին վերադարձնել որոշակի կայուն հուն։ Խորհրդարանական ընդդիմությունը համաձայն չէ։ Արդեն երբ նաև Նիկոլ Փաշինյանը, հա, բաց այդ խոսեց, այսինքն ներկայացրեց հայ ժողովրդին ադրբեջանական նարատիվները, ապա այդ ժամանակ հասկանալի էր, որ պիտի Արցախում լինեն կոնկրետ իշխանություններ, ովքեր կկարողանան չենթարկվել ճնշումներին եւ դիմակայել, ինչը մեր իշխանությունները բազմաց ապացուցել են, որ իրենք ունակ չեն։ Արդեն գրեթե 9 ամիս է Արցախը ադրբեջանական շրջափակման մեջ է, ու հերացող նախագահը ակնարկում է, հենց պետական համակարգի փոփոխությունը կարող է տալ իրավիճակի կայունացման բանալին։ Արկա է մոտեցումների ու քայլերի փոփոխության ճկունություն դրսևորելու անհրաժեշտություն։ Նշվածին հասնելու համար Արցախում անհրաժեշտ է հիմնական դերակատարների փոփոխություն, սկսած ինձնից։ Մետաքսե Հակոբյանի պնդմամբ օգոստոսի 28-ի ազգային ժողովի փակ նիստի ընթացքում են Արայիկ Հարությունյանին մի վերջին անգամ հորդորել լուրջ փոփոխություններ անել կառավարության կազմում։ Արայիկ Հարությունյանը հենց այդ րոպեին է ասել, որ ընդունում է առաջարկը եւ խոստանում է խորհրդակցություններ սկսել։ Ըստ հրաժեշտի Facebook-յան տեքստի, որոշումը կայացվել է բացառապես իր կողմից։ Որևէ մեկը ճնշում չի գործադրել, իրականում Արայիկ Հարությունյանի նկատմամբ, դա ես կարող եմ վստահեցնել։ Ոչ թե մարդիկ, այլ փաստերն են ճնշել Արայիկ Հարությունյանին, ու Մետաքսե Հակոբյանի համոզմամբ նա ի վերջո հասկացել է, չի կարողացել դուրս բերել Արցախը ճգնաժամից։ Հրաժեշտի ստատուսում էլ է գրել, տեղյակ է, որ Արցախում էականորեն նվազել է վստահությունը իշխանությունների, հատկապես նախագահի նկատմամբ։ Արդեն հասցրել է նաև պետական նախարար Գուրգեն Ներսիսյանին ազատել պաշտոնից և նրա փոխարեն նշանակել անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Շահրամանյանին, տալով նրան լայն լիազորություններ։
Սամվել Շահրամանյանի ընտրությունը կատարելիս հաշվի եմ առել նրա սկզբունքայնությունը, ճկունությունը, տարբեր պատասխանատու դիրքերում նրա աշխատանքային փորձը եւ կուտակած գիտելիքները, որոնք անմիջականորեն առնչվում են թե ազգային անվտանգությանը եւ թե պետական կառավարմանը։ Ըստ մեր աղբյուրների, հենց Շահրամանյանը հնարավոր է դառնա Արցախի հաջորդ նախագահը։ Սպասվում է, որ վաղը խորհրդարանում հրաժարական կներկայացնի Արայիկ Հարությունյանը։ Երեք օրվա ընթացքում ազգային ժողովը կընդունի հրաժարականը։ Այդ պահից քաղաքական ուժերը 7 օր կունենան թեկնածուներ առաջադրելու համար։ Մետաքսե Հակոբյանն ասում է, իր քաղաքական ուժը դեռ թեկնածուի հարց չի քննարկել։ Քննարկումը կսկսվի միայն երբ օրենքի ուժով պաշտոնը թողնի Հարությունյանը։ Լարա Արաքելյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուշ։